Մենք գտնվում ենք Կանզինսկի բար-ռեստորանում, որը գտնվում է Արամի 7 հասցեմ եւ այսօրվա մեր հյուրն է Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստ Զավեն Բադոյանը։ Զավեն, ողջույն։ Ողջույն։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ ծերը։ Նույնպես շնորհակալություն։ 2014 թվականը ինչպիսին էր այն քեզ համար։ Չէի կարող ասել, շատ լավ է, որովհետեւ ես միշտ իմ կյանքը կապում եմ ֆուտբոլի հետ։ Եվ համեմատած երևի 2013-12 թվականը, որ հանդես էի գալիս Բաթեյում, ավելի շատ խաղացի։ Կապուչինո։ Սև թե։ Եվ 2012-13 թիվը, չէ, ավելի շատ 2014 թվականին Գոմելի կազմում ավելի շատ խաղացի, քան Բաթեյի կազմում, միակ առավելությունը երևի դա էր։ Ըստ եթե նայենք մրցաշարային հավասարակին 6-րդ տեղը գրավեցինք, չեմ կարող ասել դա լավ է, եւ չեմ կարող ասել թե տարին լավ է, ավելի շատ երևի սպասեմ մյուս տարին, կուսամ որ ավելի լավ կլինի մյուս տարի։ Տարին ավարտում ես այս պահին թիմ ճունես Գոմելի հետ քո պայմանագիրն ավարտվեց, ինչ սպասելիքներ ունես եկող։ Ես սպասում եմ գործակալություն, որը զբաղվում է այդ հարցով, չնայած որ թիմի տնօրենը Գոմելի ասաց, որ պատրաստ են ետ ընդունել, ես չվրազեցի, ես սպասում եմ հիմա, տեսնենք ոնց կլինի։ Իսկ ինչի՞ չես ցանկանում մնալ Գոմելի։ Մարզիչ հետ մի քիչ մի փոքր տարաձայնություն տեղ ունեցավ, այդ պատճառով մի քիչ չեմ ուզում։ Իսկ տարաձայնությունը անձնական, թե խաղային։ Չէ, խաղային հետ ընդհանրապես կապ չուներ, ավելի շատ անձնական, որովհետև ինքը երբ որ եկավ, էլի սկսում էի շատ խաղալը, շուտ էի խաղում, մտնում խաղաշտ, և ավելի շատ անձնական։ Իսկ առաջնությունը կցանկանաս փոխել, թե հարմարվել։ Չէ, հարմարվել չի կարելի ասել, որովհետև Բելարուսիայի առաջնությունը մի քիչ տարբերվում է ոչ միայն առաջնության, նաև մարդկանց մենտալիտետը։ Մենակ հետաքրքիր է, ինչով Նորար Գյոզելյանները ասում, որ Բելարուսում այդքան էլ հարմար չի հայերեն հանդես գալ։ Ինչ առումով մենտալիտետի իմ ասած, թե ինչ որ առաջնություն։ Խաղային որակի, ոճի խաղային։ Ոճի հայերը շատ են տարբերվում Բելարուսիայի ֆուտբոլիստներից, այնտեղի առաջնությունից։ Մենք ավելի շատ ոնց ասած սիրում ենք գնդակով խաղալը, իսկ այնտեղ մի քիչ ուրիշ է, այնտեղ գնդակից շուտ ազատվելը։ Այնտեղ ավելի շատ երկար են խաղում, հա, այդ պատճառով, բայց դա ինձ թվում է այդքան էլ կարևոր չի, եթե ավելի շատ մենտալիտետը ֆուտբոլիստների, դա մի քիչ դժվարություն ստեղծում, թե չէ ընդհանուրը նորմալ է։ Կա երազած առաջնություն, որտեղ ձգտում ես հանդես գալ։ Հա, կա, միշտ երազել եմ խաղալ Իսպանիայի առաջնությունում, ու կարելի ասել սիրած ակումբը Բարսելոնան է, շատ եմ սիրում, ու դա է երազանքը։ Ես գիտեմ, որ դու այս տարի սովորում ես իսպաներեն, դա ինչու նախադրյալ է։ Այս տարի չի, ես ընդամենը 3 տարի եմ։ Շնորհակալություն։ Մի տարի չի, 3 տարի է, որ 3 տարի է, որ սովորում եմ։ Սկսեցի, երբ որ գնացի 22 տարեկան էի Բելարուսիա, եւ այնտեղ սկսեցի սովորելը միայնակ, որովհետև ազատ ժամանակ շատ ունեի, չէի ուզում ոնց է հայերենը, պրոստը տակ ժամանակս անցկացնել, և որոշեցի սովորել իսպաներեն, ինչպես նորմալ խոսում եմ հիմա, կան ընկերներ ունեմ Իսպանիայում, որ հետները շուշուտ խոսում եմ, և այդպես։ Որպեսզի ստուգեն քո իսպաներենի գիտելիքները, մենք քեզ մեկ հարց կտանք, հուսամ կպատասխանես իսպաներեն։ Տեսնեմ ինչ հարց է գրել։ Բարսելոնայի երկրպագու ես, Բարսելոնայի բոլոր ժամանակների լավագույն ֆուտբոլիստը ով է և ինչու։ Bueno, para mí es el mejor jugador es Lionel Messi porque es muy es fantástico y es goleador, puedo decir.
Gracias, հյուրասիրվիր. Հայաստանի ազգային հավաքականի հետ էլ գրեթե միշտ մասնակցում ես, էլի հրավիրվում ես շատ հաճախ։ Հիմնականում հանդես ես եկել ընկերական խաղերին, բայց եղել է, հա, Անդորայի հետ երբ պաշտոնական խաղին նույնպես մասնակցեցիր, ինչ ես կարծում, ինչն է քեզ պակասում հավաքականում մշտական հրավիրվելուն և խաղային ավելի շատ պրակտիկա ստանալու։ Ճիշտ ասած, հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև ավելի շատ մարզիչը պետք է ասի, մարզիչի հետ այդքան չեմ խոսացել, դե երևի խնդիր կար բանը, այնքան խնդիր կար պրակտիկան, ինչպես միշտ ասում էին, բայց ավելի շատ այդ հարցը երևի մարզիչին պետք է տալ։ Բայց գուցե դուք քեզ մեջ գտնում ես ինչ-որ բաներ, որ թերանում ես։ Չէ, դա միշտ կա, չես կարող ասել, թե ամեն անգամ շատ ուժեղ ես կամ միշտ էլ կատարելագործելու տեղ կա, բայց ընդհանուր ավելի շատ, եթե հրավիրել են հավաքական, այդ տվյալ պահին դու պատրաստ ես խաղալու, եթե հրավիրել են, իսկ մնացածը ինձ թվում է մարզիչը պետք է ասի, ինչն է պատճառը։ Իսկ ինչ տպավորություն է թողում մեր մարզիչը և կհամատես նրան մյուս մարզիչների հետ, ում հետ դու աշխատել ես։ Ես աշխատել եմ Վարդան Մինասյանի հետ և Շալանդի հետ, համեմատել չեմ կարող, ամեն մեկը ամեն մի մարզիչ իր աճումն ունի, չեմ կարող համեմատել, և Վարդան Մինասյանի հետ էր հաճելի մարզվել և աշխատել և Շալանդի հետ։ Վարդան Մինասյանը շատ ավելի զուսպ հանգիստ մարդ էր, Բերնար Շալանդն էլ ավելի էմոցիոնալ, տաքարյուն, քեզ ում հետ էր ավելի հեշտ աշխատել։ Չգիտեմ դուք որտեղ եք նկատել Վարդան Մինասյանի զուսպ լինելը, պարզավոր հասարակ են խողում հետ շուվելիս, կարող է զուսպ լինել, բայց ընդհանուր առմամբ եվ գալիս է պահը, որ պետք է դուրս գալ այդ զուսպ լինելու ռամկաներից, նա ավելի ուրիշ մարդ է դառնում, ավելի շատ ինձ է խոսում, ավելի պարզ լինի, ավելի հասկանանք։ Իսկ ում հետ է ավելի քեզ հարդարդ։ Երկուսի հետ էլ, երկու մարզիչների հետ նորմալ է աշխատելը, չեմ կարող առանձնացնել։ Իսկ այն ինչու հետաքրքիր դեպք կապված Շալանդի հետ, որ դու հիշում ես, չգիտեմ, գուցե նրա կատակները կամ նրա աշխատելը ոչ են։ Աշխատելը ոչ է, կարելի ասել, այս բանի Սերբիայի խաղից առաջ, նա շատ հետաքրքիր ձևով մեզ մոտիվացրեց խաղին։ Հետաքրքիր է ինչպես։ Մենք խաղից առաջ մի ֆիլմ նայեցինք, Լեգենդա նոմեր 17, և նա երևի մոտ 40 րոպեն խաղից առաջ խոսեց մեր հետ, և ֆիլմից մի դրվակ կար, կարմիր ինչ-որ մի գոտի է, որ կապում է, և այդ հիշելով պետք է դաշտում, պետք է վազես առանց հոգնելու, խաղաց մինչև վերջի ուարկյանը, մինչև ծովիչը, և նա կապել էր այդ կարմիր ինչ-մոնց կտորը, թե կապել էր ձերքին, և ամեն անգամ, որ հետևում էի, ես նստած էի այստեղին ստանի և հետևում էի, ամեն անգամ էր, որ ինչ-որ մեկը գիջդանդեղացնում էր, նա գորում էր, ասում էր վազիր, և շատ հետաքրքիր և շատ տպավորվավ են մեջ դա։ Սերբիայի խաղին կարծես հաղթանակը այնքան մոտ էր, որ բոլորս պատրաստ էինք տոնելու, վերջում եղավ այդ գնդակը մեկ-մեկ հաշվով և տխրություն էր ընդհանուր, բայց խաղից առաջ բոլորը սպասում էին, որ ոչ ոքին վատարծուկ չի լինի, ինչ տրամադրություն էր հանդերձանում։ Ես կարելի ասել վատ, որովհետև հաղթանակը ձեռքներիցս բաց թողեցին, կարևոր երեք միավոր կարող էին բաց տանկել, դե ֆուտբոլը, ֆուտբոլի հետաքրքրությունը այս է, որ չես կարող կանխատեսել, թե ինչ կլինի։ Հավաքականի հետ եղել ես տարբեր խաղերին, երբ մեր ազգային հավաքական հաղթանակ է տոնել, հետաքրքիր ինչպես եք նշում, տոնում այդ հաղթանակ։ Մեծ ոգևորությամբ, երբ մտնում ենք արդեն հանդերձարան, գոռում ենք, գոչում ենք, իսկ ընդհանուր, որ ինչ-որ խաղերից առաջ ինչ-որ մի տեղ գնանք, ավելի նշենք, դա չի ստացվում, որովհետև խաղում են տարբեր երկրների առաջնությունում, և չի լինում ժամանակ, որ հանդիպել
հանդերձարանից դուրս։ Ինձ այսպես մեկ հարց է հետաքրքրում, եթե հիշում ես աշխարհի առաջնությունը, երբ Հոլանդիան պետք է խաղար Կոստարիկայից, այնտեղ 11 մետրանոցների պահներ եւ մարզիչը կանգնած է Ռուբենն էր, հա, բոլոր թիմին թելադրում, ինչ անել, բացատրում էր եւ այդտեղ երևաց, որ նա թիմում առաջնորդն է, հա, լիդերն է։ Մեր ազգային հավաքականում կան այդպիսի ֆուտբոլիստներ, որոնք ավակ ընկերոջ կամ չգիտեմ փորձառու ֆուտբոլիստի կարգավիճակով առաջնորդ են։ Հա, ամեն թիմում կան, կարելի ասել Ռոման Բերեզովսկին, կարող է ինչ-որ տեղ ինչ-որ մի բան ասել, հուշել, կան այդ Միխտարյանը, կա Իվան Մովսիսյանը, որ ամեն ինչ-որ մի խորհուրդ կարող են տալ։ Իսկ բացարձակ լիդեր չունենք թիմում։ Բացարձակ լիդեր երևի հենց մեր հաղթանակների, որ հաղթանակներ ենք տանում, այդ հիմնականում միասնությունը երևի հենց լիդեր, հենց այդ մեր միասնությունը, որ հաղթանակներ ենք հաղթանակ։ Լավ, ֆուտբոլային թեմայից մի քիչ շեղվենք։ Սիրում ես ավելի շատ նվերներ տալ, թե ստանալ։ Չէ, ավելի ավելի շատ տալ, ավելի շատ տալ եմ սիրում։ Լավագույն նվերը, որ մատուցել ես։ Կարելի է մտածել, ինձ ծաղիկներն են մամային և քույրիկին, ունեն դրա շատ հիանալի նվերը։ Ինչն է ընդհանրապես քեզ ոգեշնչում, օգնում ֆուտբոլային անհաջողություններից հետո։ Անհաջողություններից միշտ հիմնականում ավելի շատ միայնակ եմ, ավելի շատ եմ մտածում, ինչ-որ մի բան եթե չի ստացվում, շատ եմ մտածում, որ այդ իրավիճակից դուրս գամ, կան մարզիչ, ոնց այդ խոսում եմ, իրանք են շատ օգուտ տալիս, ես նաև իմ ընտանիքս, որ առանց ընտանիքի դժվարթ է ինչ-որ կարողանամ, ինչ-որ բարձունքների հասնեմ, ավելի շատ իրանք են տալիս օգուտը։ Սպորտից դուրս ինչ նախասիրություններ ունես կյանքում։ Նախասիրություն չունեմ երևի, կարելի ասել, ոնց ասացի, ազատ ժամանակս օգտագործում եմ սովորելու վրա, ավելի շատ լեզու սովորելու, մի ուրիշ ոչ մի բան չեմ հիշում, որ անելիս լինեմ։ Ունես նախասիրություններ արվեստում և արվեստի ոճով մեկ ես ավելի հարազատ։ Հարազատ կինոն է, Գոմելում, թե Մինսկում եղել է, որ գնացել եմ կինո, երևի դա, բայց շատ չէ, երևի մասը շատ չէ։ Իսկ ամենասիրելի ֆիլմը։ Ես ավելի շատ մելոդրամաներ եմ շատ սիրում, լիտում, ինտուիցիա ֆիլմը դիտել եք։ Ինտուիցիա ֆիլմը ավելի շատ եմ սիրում, կան շատ ֆիլմեր, կան որոնց անունները կարող եմ տալ, բայց հիմնականում ինտուիցիան, որ սիրում եմ։ Հենց ինտուիցիա ֆիլմում կանխավ կասում, հա, ֆիլմում այնտեղ ճակատագրի գործումն է, հա, այսինքն ինչ անես, միևնույն է, քո ճակատագիրը քեզ հետևում է։ Հավատում ես, որ կյանքում այդպես է։ Այո, հավատում եմ։ Բայց օրինակ շատերն ասում են, որ մարդը ինքը պետք է կերտի իր ճակատագիրը, ինչ պետք է միայն կուլորեն հավատա։ Դե կան օրինակներ, որոնք կարող եմ շատ բերել, շատ-շատ բերել իմ կյանքի ընթացքում, որ ինչ էլ անեի, չէի կարող օրինակ ինձ հասնեի, բայց հետո հետեմ նայեմ, տեսնում եմ, որ ավելի լավ էր, որ դա տենց եղավ։ Դրամա հիմա չեմ ասի ինչ ավոնցը, բայց դրամա եմ ասում, ես ավելի շատ հավատում եմ ճակատագրին, որ բաներ կա, այո, մենք ենք անում, բայց շատ բան էլ կա, որ ճակատագիրն է անում, ինչ լինում է, դեպի լավն է լինում։ Հենրիկ Մխիթարյանի հասակակիցն ես, ինչ ես կարծում, ինչու ես նրան հաջողվեց դառնալ ազգի արձանքը։ Հենայի մոտ բացի տաղանդից կա նաև աշխատասիրություն, երկից շատ աշխատասիրել, որ նույնիսկ գալիս ավական, տեսնում ենք, որ բաներ կա, սովորում ենք, ինձ բացի տաղանդից աշխատասիրությունն է։ Հետաքրքիր, եթե տեսնում եք, որ աշխատասիրության արդյունքում ինչերի կարելի ասել, ինչու բոլոր ֆուտբոլիստների մոտ այդպես չէ։ Հետաքրքիր հարցեր։ Հետաքրքիր, այո։ Ինչո՞ւ կարա պատասխանեմ այդ հարցին, չէ՞։ Սիրի գդր։ Իսկ ինքդ աշխատասեր քեզ համար ո՞նց։ Այո, աշխատասեր եմ, որովհետև դե աշխատասեր չունեի, միայնակ չէի կարող ինչ-որ օտար լեզու սովորել, ես դա կապնում, որովհետև որոշում եմ ոնց եմ սովորել, օրը լինում, որ 5-6 ժամ միայն սովորում եմ, միստում է դա ինձ կապված աշխատասիրության հետ։ Իսկ ինքդ հանգիստ մարդ ես, թե տաքարում ես։ Ոչ, հանգիստ եմ։ Հանգիստ ես։
Կարծում ես ֆուտբոլում օգնում է լինել հանգիստ, թե էմոցիոնալը պետք լինի։ Հանգիստ չէ, հանգիստ պետք չնես ֆուտբոլում, ավելի շատ պետք լինես էմոցիոնալ։ Հանգիստը սովորական բնական կյանքում մտար խաղադաշտ, պետք է հանգստությունը թողես։ Բայց դու գիտակցում ես, որ պետք է լինել ավելի էմոցիոնալ, բայց դու հանգիստ մարդից աշխատում ես ինչ-որ կերպ քեզ վրա, որպեսզի փոխես, թե դա անհնար է փոխել։ Չէ, ֆուտբոլը ես նոր ասացի, որ բնական կյանքում հանգիստ եմ, բայց որ մտնում ես խաղադաշտ, արդեն այդ հանգստությունը թողնում ես ու արդեն մի քիչ էմոցիոնալ ես դառնում, լավի շատ օգնում։ Հարց, որը կհետաքրքրի մեր հայ աղջիկներին, Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստների մեծ մասը բավական վաղ տարիքում են ամուսնացել, դու 25 տարեկան ես, դեռ ամուսնացած չես, ինչպիսի հարցնացու եք ընտրում ես։ Չեմ կարող իմ ասել բնավորությունը, չեմ կարող ասել, բայց ինձ թվում է ժամանակը որ եկավ, այդ վաղ կամուսնանամ։ Բավական երկար ապրել ես դրսում, ինչև են հայ աղջիկները տարբերվում նույն Բելարուսում կամ այլ երկրներում։ Մենտալիտետով մի հաշվի մի պատասխանի են, մենտալիտետով։ Իսկ ես որն է ավելի օգտակար ազատ։ Որը փորձա Հայաստանում։ Քանի որ արդեն երկար ժամանակ ապրել, 3 տարի արդեն ապրել ես դրսում, ինչ ես կարծում ֆուտբոլային կարիերան ավարտելուց հետո ցանկանաս ապրել Հայաստանում, թե գտնվում ես։ Չեմ մտածել ֆուտբոլային կարիերան ավարտելու մասին դեռ։ Ներկա ժամանակ, բայց ժամանակը շուտ է թռնում այն։ Չգիտեմ, տեսնենք Հայաստան թե որտեղ, տեսնենք որտեղ, որ ինձ ավելի լավ կզգամ, պարզ է, որ սա իմ երկինն է, իմ հողն է, այստեղ ինձ ավելի լավ եմ զգում, բայց ֆուտբոլային աշխարհից չեմ ուզում ուսրասած, նույնիսկ ֆուտբոլից հետո չեմ ուզում թողել ֆուտբոլը, ուզում եմ մարզիչ դառնամ և դա էլ կնպաստեն նրան, որտեղ կապրեմ։ Քանի որ դու հանդես էիր գալի 2 տարի Բաթում, հետո Կոմելում, շատերի մոտ այնպիսի տպավորություն է, թե դու ավելի շատ ռուսախոս ես, դրսում ես, երկարապրել, գուցե հայերեն լավ չգիտես, բայց դու 50-ը մտածել ես Երևանում։ Եղել են դեպքեր, հա, որ իմացել են, թե ես Երևանում չեմ ծնվել, դուրս եմ եղել, ես Երևանում եմ ծնվել, ծառայել եմ Բափանում։ Եվ վերջ։ Եվ վերջում որպեսի քեզ ավելի լավ ճանաչենք ոչ միայն որպես ֆուտբոլիստ, այլ նաև հանձնարարություն, մի քանի հարցա բլից։ Ամենասիրելի ֆիլմը մենք իմացանք, իսկ ամենից շատ սիրված գիրքը Կոմս Մոնտեկրիստո։ Իսկ ինչ երաժշտություն ես։ Ես վերջում լսում եմ իսպանական երաժշտություն, իսպանական շատ երաժշտություններ կան, բայց միշտ սիրել եմ մոդեռն ռոքի խումբը, շատ եմ սիրել։ Հենց ես վերջում սիրել եմ իսպանական երաժշտություն, այդ տարբեր ոճը։ Ազգային ֆլամենկո, թե հենց սիրտանային։ Հենց Prince Boys, լսել եք, չգիտեմ։ Մարկ Անտոնին երգում է իսպաներեն։ Որ քաղաքն ամենից շատ դուր եկել։ Բարսելոնա։ Բարսելոնա։ Տրամաբանական հարց է։ Իսկ Երևանում սիրված վայրը։ Տունը։ Ես տունը որտեղ եմ գրադված։ Հանրապետական ստադիոն ենց մոտ։ Հա, պարզ է։ Ամենագեղեցիկ մարզադաշտը որ տեսել ես։ Կամպնում։ Հա, պարզ է, թե ընդեր լավագույն ֆուտբոլիստը մեզ է, նաև իսկ լավագույն մարզիչը բոլոր ժամանակների։ Գվարդիոլա։ Գվարդիոլա, Մորինյո, Գվարդիոլա։ Ամենասիրելի դերասանը։ Ունեմ մտածում։ Իսկ ամենագեղեցիկ կինը։ Իմ մայրիկս է, հետո իմ ապագա կինս կլինի։ Իսկ դերասանուհիներից կամ որպեսի պատկերացնեմ քո իդեալը։ Չէ։ Եթե ժամանակը հնարավոր լինել հետ տալ, փոխեր ինչ-որ բան քո կյանքում։ Ստում է չէ ոնց կարելի հենց էլ չէ երևում։ Կյանքիդ ամենաերջանիկ պահը։ Ամենաերջանիկ պահը։ Դեռ չի եղել։ Չի եղել։ Կա ինչ-որ աֆորիզմ կամ կարգախոս, որը քեզ համար
շատ ոգեշնչող է եւ հետեւում ես այդ խոսքին։ Չէ, չկա։ Լավ, շատ շնորհակալություն Զավեն, որ ժամանակ հատկացրեցիր եւ եկար մեր հաղորդմանը հյուր, հուսամ մյուս տարի կերկին կհանդիպենք նոր տարուն եւ լավ նորություններով, արդեն դու տարին կամփոփես ոչ թե տխուր, այլ շատ ուրախ եւ հուսամ դա ինքս համար շատ լավ կլինի։ Կարելի է առիթից օգտվելով շատ շնորհավորել բոլորի նոր տարին, նոր տարին ցանկանում եմ առողջություն, երջանկություն, ցանկանում եմ, որ սիրեն, լինեն սիրված,